Հայկական հեռուստայի եթերի առաջին եւ միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մենջուր գրիթ եւ հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանեվողջին։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը եւ այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյան։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր օվենախ օրագրի շրջանակում։ Այս շաբաթ օվենախ օրագրի շրջանակում հայտնվեցին Տիգրան Նալչաջյանը, Անի Դաշյանը և Վազգեն Հովանիսյանը։ Գուշակելու են նրանք օվենախ օրագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Օվենախ օրագրին մենք դեռ այսօր կանդրադառնանք, դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը 2023-ի ամենից ամենաաստղային օրացինն է։ 2023-ը մոտենում էր տրամաբանական ավարտին, թեև կարծես 3 նշում էինք 2023-ի գալուստը։ Եվ այնուամենայնիվ օրացույցը մեզ հուշում է, որ բոլորեցինք դեկտեմբերի կեսը, իսկ դա նշանակում է, որ պետք է ամփոփել տարին։ Եվ մենք համաձայն բարի ավանդույթի ամփոփում ենք մեր աստղերի անձնական կյանքում տեղի ունեցած կարևոր իրադարձությունները, ամենից ամենաաստղային հարսանիքները եւ նորածինների լույս աշխարհ գալը։ Եվ կսկսենք թերևս 2023-ի ամենից ամենաաստղային նորածիններից, այնպես որ հետաքրքիր բացահայտումներ ու անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Նարե, դերասանուհի եւ բլոգեր Հասմիկ Խոջյանի ընտանիքի առաջնեկը, ծնվել է 2023-ի մարտի 2-ին, քաշը 2 կիլոգրամ 750 գրամ, հասակը 47 սանտիմետր։ Մենք որոշեցինք, որ պետքա մեր բալիկի սեռը իմանանք երկուսով եւ իմանանք ոչ Հայաստանում։ Քանի որ մենք պլանավորած արձակուրդ ունեինք, այդ ընթացքում գնում էինք Դուբայ, եւ հենց Դուբայում էլ գեղեցիկ նավի վրա իմացանք մեր բալիկի սեռը։ Ես միշտ երազել եմ աղջիկ ունենալ։ Ամուսինս ինչպես յուրաքանչյուր հայ տղամարդ ուզում էր, որ իր առաջնակը տղա լինի, բայց հիմա ուղղակի խենթանում է աղջիկս համար։ Դու տարին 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 տարին։ Հասմիկն անկեղծ խոստովանում է, որ ծննդաբերությունը բավականաչափ բարդ էր, բայց աստծոյնությամբ ամեն բան ունեցավ բարեհաջող ավարտ։ Մի քիչ խնդիրներ եղան ու այդ խնդրի դեպքում շատ հաճախ ցավով եմ ասում, բայց բալիկն էլ է խեղդվում, դրանից հետո կնոջ մտած սկսում ներքին արնահոսություն, մի խոսքով դաժան խնդիր է, որը կյանքի հարց է, բայց փառք Աստծո, Աստված այնպես էր արել, որ ես այնպեսի բժիշկ ընտրեմ, ով ուղղակի փրկեց մեզ։ Մարտի 2-ին լույս աշխարհ եկավ Նարեն։ Ձերքի ծափի չէ, մի քիչ մեծ։ Ինքս ինձ խոստացա, որ շատ արագ պետքա ոտքի կանգնեմ ու իմ բալիկը պետքա երբեք ուրիշ խնդիրների առաջ չկանգնի։ Ինձ հավաքեցի ուժերս ու մի անգամից ոտքի կանգնեցի, եկանք տուն և Նարեն սկսեց 2 ամիս շարունակ չքնել գիշերները։ Ես ու ամուսինս միասին հաղթահարեցինք նաև այդ փուլը, որովհետև ամբողջ ընթացքում ամուսինս ամեն ինչով աջակցում ու օգնում էր ինձ, բայց այդ ընթացքը հաղթահարելուց հետո բավականին հեշտ ամիջ օրը, որովհետև իմ բալիկը ունի ռեժիմ, մի քիչ ուղղակի ջանք է պահանջում եւ չհանձնվել։ Ինձ թվում է բոլոր բալիկները, այն որ ասում են, դե երեխայա չի հասկանում, սուտ է։ Բոլորը լավ, ամեն ինչ հասկանում են եւ հստակ գիտեն ու մոտ ինչ տեսակ կապրիզ անեն, որ դա անցնի։ Օրինակ իմ բալիկը ինձ մոտ երբեք կապրիզ չի անում, բայց երբ որ տեսնում է իր տատիկների, կարողանում է մի հատ նվալ, որ իրեն գրկեն օրինակ։ Հասմիկն անկեղծ խոստովանում է, որ մինչև Նարեի լույս աշխարհ գալն ինքը կարդացել է շատ գրականություն եւ ուսումնասիրել տարբեր հոգեբանների աշխատություններ, թե ինչպես խնամել եւ դաստիարակել փոքրիկին իր ծննդյան առաջին իսկ օրվանից։ Եվ արդյունքում Հասմիկը կարողացավ կազմակերպել փոքրիկի օրն այնպես, որ որևէ խնդիր, թե քնելու, թե սնվելու եւ թե մնացած ամենի հետ գրեթե չի լինում։
այնքան շատ էի լսել, կարդացել, խորացել էի մինչև դպրոցը հասակ տարիք, բայց ամեն դեպքում հետո երբ որ հասա արդեն դրան, նորից հետ եկա, սկսեցի ասի մի հատ նորածնային շրջանն ուսումնասիրեմ, հետո նոր քիչ-քիչ միասին կանցնենք առաջ բալիկի հետ արդեն։ Աշխատանքային իմաստով ոչինչ չփոխվեց, որովհետև ես եմ այդպես ուզել ինձ համար, ճիշտ է այլ տեղերից էներգիա ստանալ, որը հնարավոր կլինի փոխանցել բալիկին։ Ես պարագայում ես իմ էներգիան ստանում եմ իմ աշխատանքից, իմ ընկերների հետ շփումից։ Ի խոսքով տարբեր տեղերից ես հավաքում եմ իմ էներգիան եւ դրանք գնում եմ փոխանցում բալիկից։ Իմ կարծիքով այսպես ավելի ճիշտ է, քան 24/7 նստել բալիկի կողքին ու անընդհատ լինել մի արթայն, լինել անէներգիա, անեմոցիա եւ անընդհատ բարկանալ բալիկի վրա, որ ինքը շարժումն է, ջղայնը եւ այլն։ Այն հարցին, թե ինչպիսին է բալիկը, ում նման է, ինչ բնավորության գծեր ու նախասիրություններ արդեն այս տարիքում կարելի է նկատել, Նարեի մոտ Հասմիկն անկեղծ խոստովանեց հետևյալը. Բալիկս և արտաքնապես, և բնավորության գրեթե բոլոր գծերով նման է իր հայրիկին։ Մեկ-մեկ որ իրար հետ ֆոտո են անում, ինձ թվում է ասած copy-paste է։ Շատ խառակտերով աղջիկ է ու դա նկատելի է երևի թե 3-4 ամսականից արդեն։ Հիմա իմ բալիկը 8 ամսական է, կարողանում է կիսասողալով, կիսաչոչելով ամբողջ տունը քանդել, իր ուզածը անել։ Օրինակ, եթե այդ պահին ինքը այդ կերակուրը չի ուզում ուտել, վերջ դու իրեն չես կարող համոզել ոչ մի կերպ։ Շաբաթական մեկ օր գնում ենք լողի, շատ ասիրում ջուր, ծովում էլ չենք կարողանում իրեն ծովից հանել։ Ստացվեց այնպես, որ փոքրիկի առաջին ատամը Հասմիկը նկատեց, երբ ինքն ամուսնու և բալիկի հետ գտնվում էր Թունիսում, և հենց այնտեղ իրենք որոշեցին կազմակերպել ատամհատիկը։ Մենք Թունիսում էինք, հանգստանալու էինք մեկնել, մեկ էլ տեսանք ատամիկ ունի, և որոշեցինք, քանի որ Հայաստանում նշելու մտադրություն չունեին, Թունիսում որոշեցինք նշել։ Թունիսում ընդունված չի ատամհատիկ անելը, դրա համար իրենց ձևավորման խանութներում բացարձակ ոչ մի ռեկվիզիտ չկար ատամհատիկի հետ կապված։ Հազիվ գտանք ինչ-որ որոշակի դետալներ, որոնք ես, այսպես ասած, միացրեցի իրար և ստացա դետալիկներ, որոնք դարձան ատամհատիկի։ Ուտերի վրա գրեցի մասնագիտություններ ու հատիկ-հատիկ ամեն մի այդպես դեկոր կոնֆետի մեջ դրեցի մի մասնագիտություն, ընտրեց բանկի կառավարիչ։ Այդ ամենին Հասմիկ Խոջյանը հավելեց. Նարեի բոլոր ամսականները նշել եմ, այսպես ասած, ու ինքը սավան ունի ամսականներով, ամեն ամիս նկարում եմ սավանի վրա, ու հիմա որ դնում եմ իրար կողք, ասում եմ, ինչքան մեծացել։ Անդրադառնալով համաշխարհային շոու-բիզնեսի ամենից ամենաազգային նորածիններին, որոնք ծնվեցին 2023 թվականին, եւ կուզեմ հիշատակել ամերիկյան կինոյի լեգենդ, բոլոր ժամանակների ամենից ամենակնքահայր Ալ Պաչինոյի անունը։ Եվ այսպես 2023 թվականի հունիսին լույս աշխարհ եկավ 83-ամյա դերասան Ալ Պաչինոյի որդին, որի անունը կնքեցին Ռոման Պաչինո։ Նորածնի մայրը 29-ամյա Նուր Ալֆալան է, որը մինչև Ալ Պաչինոյի հետ ընկերություն անել արդեն ունեցել է մի քանի սիրավեպ, որոնց թվում եղել է Միկ Ջագերը երգիչ, որ ընկերություն անելու պահին եղել է 74 տարեկան միլիարդատեր Նիկոլաս Բերգրունը, որը ընկերություն անելու ժամանակ եղել է արդեն 60-ած, և դերասան Գլին Իսուդը, որն ընկերություն անելու պահին եղել է 91 տարեկան։ Հետաքրքրական է, որ Նուր Ալֆալանի համար հղիության լուրը եղել է շոկային, որովհետև Ալ Պաչինոն նպատակություն էր ունենալ իր 4-րդ զավակին։ Բացի այդ, հենց դերասանը փաստում էր, որ առողջականն էլ իր չեր ենթադրում նման բան։ Եվ այնուամենայնիվ փաստ է, որ ծնվեց իրենց համատեղ որդին Ռոմանը։ Հետաքրքրական է նաև, որ Ալ Պաչինոն երբեք ամուսնացած չի եղել և իր առաջին զավակին, Ջուլիա Մարիային, 1989 թվականին լույս աշխարհ բերեց դերասանական վարպետության դասախոս Յանա Թերենթը։ Իսկ դերասանուհի Բևերլի Դանջելոն 2001 թվականին պարգևեց Ալ Պաչինոյին զույգ բալիկներ՝ տղա և աղջիկ։ Դες քեզ շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Եվա Հարությունյան, աստվածատուր մի բալիկ, որը լույս աշխարհ է եկել 2023 թվականի օգոստոսի 23-ին, քաշը 3 կիլոգրամ 700 գրամ,
հասակը 51 սանտիմետր։ Տիգրան Հարությունյանի հետ արդեն ամուսնացած ենք 15 տարի, երկար տարիներ չէինք ունենում զավակներ և 14 տարի անց իմ Եվայի Ավետիսը մենք իմացանք, Տիգրանը գնացրել նկարահանումների տեղեր վանական համալիրում և ասաց, որ Հանային խնդրել է, որպեսզի նռնորներքի կարգ նախապես մատուցեն, որպեսզի հաղորդման մեջ տեղ գտնի այդ տեսանյութը, նոր տարվա հաղորդման մասին էր խոսքը։ Նռնորներք Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Այնտեղից նուր բերեց ինձ համար օրնված, ասաց կուտես անպայման։ Ես էլ ստացա ամանորյա իմ օրհնությունը։ Եվ ասաց նաև, որ այդ եկեղեցին պտղաբերությամբ հայտնի է։ Ես այդ նուրը կերավ, այդ ընթացքում էլ մեկ այլ լրիվ գործով Նավասարդ Կճոյանի մոտ հանդիպման էի, ինձ նվիրեց ստուփի մեջ Սուրբ Մարիամ Աստվածածնի կուլոն էսպես կլոր, Հիսուս Քրիստոսը գիրկը, և ասաց, օրհնում եմ քեզ մայրության։ Շատ անակնկալ էր ինձ համար, դե ժպտաց, բնականաբար ոչինչ էլ չգիտեր, ուղղակի երևի աստծագործերն անքննելի են։ Երբ որ արդեն իմացա, որ բալիկի եմ սպասում, այնպես ստացվեց, որ ինքը կրկին տեղեր համալիրում էր վանական, երբ որ ես զանգահարեցի և ասացի, որ հայրս դառնալու։ Աշխարը 380 աստիճանով շուռ եկավ, մեր ընտանիքը շատ է սիրում շաբաթ-կիրակի եկեղեցի գնալ, մասնակցել պատարակների, աղջիկն էլ, երբ որ մամայի փորիկի մեջ էր, երբ գնում էինք որևէ պատարակի, ես իրան տենց գրկում էի ձեռքս էլ փորին, ինքը այդ երաժշտությունը լսելուց սկսում էր բան անել, շարժվել սենց։ Այդ խաղերը անմոռանալի են, էլի, ամբողջ կյանքի ընթացքում, ու ես միշտ ասել եմ Արմինեին, որ ես իրա հետ հավասար տարել եմ այդ հղիությունը։ Ես այդ ողջ ընթացքում աշխատել եմ, քրեական գործերով, փաստաբանական գործունեությամբ եմ զբաղվում, դատական նիստերի եմ հաճախել, մարդկանց եմ կալանքից ազատել, դստերս հետ միասին, և նա ինձ հետ եղել է ամենուր, և Տիգրանը կատակում էր, ասում էր, աղջիկս մուրճով է ծնվել ու դատավորի, երբ որ Եվան պետք է ծնվեր արդեն, պետք է հիվանդանոց մեկնեինք, կեսարյան հատումը նշանակված էր, ոչ մի կաթիլ վախ իմ մեջ չկար, խաղաղ, հանգիստ, առանց որևէ խուճապի, գնացել ենք հիվանդանոց և 8:45 րոպեին իմ դստեր ճիչը ես լսեցի, աստվածային զգացմունք էր։ Առաջի կոնտակտը աննկարագրելի է եղել, ինքը լացում էր, ցուցամատս մոտեցրի, ինքը պինդ բռնեց ու էլ լաց չեղավ, մեկ էլ Քրիստիկը պեպել են, գրում է, ասում է, ոնց է, ինչ է, և այլ է, ասում, Քրիստ պատկերացրու սենց սենց եղավ, մատս մոտեցրի բռնեց, ասում են, ինքը էն ժամանակ, երբ որ եղել է մամայի փորիկի մեջ, դու իրա հետ զրուցել ես, ինքը արդեն քո ձայնը զգացել է ոնց որ, դրա համար էլ ինքը ճանաչել է ու սուսամանացել։ Եվ այս ծնվելուց մոտ երկու շաբաթ անց ես արդեն վերադարձա իմ դատական նիստերին։ Իհարկե մեծ դժվարությամբ եմ դստերս թողնում, բայց դա նաև կարևոր է այդ 1-2 ժամը, որպեսզի ես էլ մի փոքր լիցքաթափեմ, որպեսզի նոր ջերմությամբ, նոր եռանդով դստերս խնամեմ։ Կարևորն է նա, որ երբ որ հաղթանակը տանում որևէ գործի հետ կապված, զանգում ատենց ուրախությամբ լցված տիկ, մենք ևս մի մարդու կյանք փրկեցինք, ասում եմ, դե կգաս կյանքս տուն կնշենք, մենք արդեն երեքով ենք։ Ծնված օրվանից արդեն զգացվեց, որ Եվան հնավորություն ունի։ Ու մի բան, եթե դուրը չի գալիս, տենց ուքն էլ վերևա բարձրացնում, ոնց որ կինս ա մեկ-մեկ տենց անում, ասում եմ, «Վսյո, Ֆանյանը դեմս նստած է»։ Շատ ա սիրում իրա մասին պարբերաբար զգացնել տա, որ ինքը քո կյանքում կա։ Եթե սոված է լինում, դա աննկարագրելի ուղղակի, թե ձայնը որտեղ կարող է հասնել Եվայի։ Սիրում է ինձ հետ քնել, իմ
կրծքավանդակի վրա, եթե դնեմ իր անկողնում, անմիջապես արթնանում է։ Իմ մոտ դեռ տենց չի ստացվում իրան համոզել, Արմինեի մոտ համոզվում է։ Իր համար տարբերություն չկա, ես եմ տանը, թե Տիգրան։ Լինում են դեպքեր, երբ որ ես շատ տևական ժամանակով տանը չեմ լինում, շատ կարոտում է ինձ։ Այս վերջերս իմ աղջկան առաջի անգամ խաբել եմ։ Մամայի խալաթը ծմերային գցել եմ վրան, ինքը հոտը շնչում է մամայի ու քնում է։ Երբ որ ես լուրի իմացա Եվայի ծննդի հետ կապված, մենք որոշեցինք Արմինեի հետ, որ պետքա իրանք ընկնենք հենց նույն եկեղեցում, ու այդ արարողությունը պետքա անցկացնեն ամենանշանավոր ու մեր ընտանիքին հարազատ հոգևորականները։ Անդրադառնալով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային նորածիններին, որոնք ծնվեցին 2023 թվականին և կուզեմ հիշատակել հայտնի դերասան Պավել Խրիուչնու անունը։ Ինչպես հայտնի է, անցյալ տարի Պավել Խրիուչնին կրկին ամուսնացավ և այս անգամ իր ընտրյալը դարձավ մեր ազգակցուհի Զեփյուր Բրությանը։ Հարսանիքը տեղ ունեցավ 2022 թվականի օգոստոսին, իսկ արդեն դեկտեմբերին սկսեցին պտտվել լուրեր, որ Զեփյուրը հղի է։ Սակայն պաշտոնապես Զեփյուր Բրությանը հայտարարեց, որ հղի է 2023 թվականի փետրվարին, տեղադրելով իր ինստագրամյան էջում ճիշտ իր ծննդյան օր համապատասխան լուսանկար։ Փոքրիկը ծնվեց ապրիլի 28-ին, ինչի մասին աստղային ծնողները հայտարարեցին իրենց ինստագրամյան էջերում, տեղադրելով ծննդատնից մի տեսանյութ։ Հետաքրքրականը, որ Պավել Խրիուչնին ներկա է գտնվել ծննդաբերությանը և անձամբ կտրել փոքրիկի պորտալարը։ Ճիշտ է, երեխայի սեռի մասին ծնողները դեռևս չեն բարձրաձայնում, թեև ծննդատնից երեխային դուրս գրեցին կապույտ գույնի բարուրով, ինչից կարելի է ենթադրել, որ ծնվել է տղա։ Դեսքես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Մանե Խապլանյան ծնվել է կինոյի և թատրոնի դերասանուհի Մարիամ Ադամյանի ընտանիքում 2023 թվականի հունվարի 26-ին, քաշը 2 կիլոգրամ 820 գրամ, հասակը 49 սանտիմետր։ Որ ամուսնացել էինք 30 տարեկանում, մամա եմ դարձել ու այնպես էր, որ ուզում էի, բայց երբեք պատրաստ չես լինում դրան, ու հակառակը ինչքան մեծացել էի, այնքան դժվարություններ կան, ավելի մի քիչ դեպրեսիվ բաներ կար մոտս, բայց իմ պատրիոտ տեսակով ուզում էի պայքարել այդ բարդության դեմ, աշխատում էի, մինչև 6 ամսական թատրոնում էլ եմ խաղացել, բայց ընդհանուր ես փորձում էի վայելել ամեն վայրկյանը։ Սկզբում իսկապես չէի էլ հասկանում ինչ է հետս կատարվում, երևի մի 3 ամիս չեմ հասկացել, ուղղակի իմացել եմ, որ պետք է կերակրեմ, հանեմ զբոսանքի, այս հագցնեմ, այն հագցնեմ, լողացնեմ մեր ժամին, քնացնեմ մեր ժամին, իսկ հիմա ամեն վարկյանը վայելելով եմ անում։ Մարիամն այն երջանիկ մայրիկներից է, որ բալիկին խնամողների պակաս չունի, թեև ինքը աշխատում է առավելագույնս լինել երեխայի կողքին։ 24 օրեկան էր, երբ որ ես հետ վերադարձա թատրոն, ինչ որ նպատակ էի դրել, որ պիտի 24 օրվա ընթացքում ինչ որ քաշ կորցնեմ եւ այլն եւ այլն, ու դա ստիմուլ էր ինձ համար։ Հետո ինձ շատ օգնողներ կային, երևի գիտեք, դա շատ մեծ տեղ է գրավում նոր երեխա ունեցած մոր կյանքում, եւ որ իսկապես ունես կողքիդ մարդիկ, ովքեր քեզ օգնում են, ու ամենակարևորը անիմաստ խորհուրդներ չեն տալիս, որովհետեւ յուրաքանչյուր մայր ինքն է զգում ոնց պետք է իր բալիկին պահի, իմ բալիկն էլ երևի թե ձայնը տակ տեղից է, որտեղ իսկապես շատ հանգիստ երեխա էր ծնված օրվանից։ Այն հարցին, թե ինչպիսին է փոքրիկ Մանեն, ինչ նախասիրություններ և սովորություններ ունի, Մարիամն անկեղծ խոստովանեց հետևյալը։
ինքը սիրում է շատ դուրս գալ, իր աշխարհը ճանաչելու այդ բանն է, եւ նորմալ ուտում է, եւ նորմալ քնում է, աղում է իր ժամերին, քետս ուր տանեմ, շատ հանգիստ մնում է։ Այսօր նույնիսկ ուզում էի բերել ու վստահեմ, որ այստեղ նստի, երբեք չեք ասի, որ այստեղ երեխա կա։ Մի քիչ սկզբում ես ինձ տանջեցի, որ հիմա չտանջվեմ։ Օրինակ, գիշերը իրեն կերակրում էի, դնում էի իր մահճակալի մեջ ու ամեն ինչ անում էի, որ ինքը իր տարածքը ունենա։ Ես իրեն երբեք չեմ օրորել, չեմ սովորեցրել, ինքն էլ հանգիստ քնել է։ Մեկ-մեկ հնարավոր է ինչ-որ խախտումներ լինեն, եթե տուն մարդ գա, մի քիչ իր ռեժիմից ընկնի։ Ես էլ փորձում եմ դրան էլ, ասենք, մի քիչ ուշա քնում, իրար հետ ուշ են քնում, մի քիչ էլ իրար հետ ուշ եք արթնանում։ Ես իր համար երգում եմ Հախվարդյանի «Գազանանոցը», ինքը շատ է սիրում այդ երգը, ով սիրուն սիրունն է շատ սիրում։ Երևի թե աշխարհում ամենից շատ սիրում է իր պապիկին, ու իրենք միշտ իրար հետ զբոսանքի են գնում, ու ինքը իր պապիկի աշխատանքի տուն գալու ժամը ֆիքսել է։ Հենց մտնում է տուն, միանգամից այդ նստարանի վրայից ձեռքերը մեկնում է, որ ինձ հանի դուրս։ Ինձ թվում է, իմ մանեի բախտը շատ է բերել պապիկ տատիկների հարցում, իր հետ շատ զբաղվում են, շատ սիրում են, ու ինձ շատ օգնում են, որ ես կարողանամ ժամանակ հատկացնել իմ սիրած աշխատանքին, ինձ։ Ես էլ ամեն ինչ փորձում եմ անել, որ համատեղ եմ, որ երեխայի կյանքում էլ բաց չլինի։ Եվ բնավորությամբ, եւ արտակինով ինքը ամբողջությամբ նման է իր հայրիկին, ինձ այդպես է թվում։ Ինքը շատ սիրում է մեզ հետ լինել։ Միակ տեղը, որ ես ի սկզբանե չեմ սիրել տանել ու աշխատում եմ չտանել, դա ինչ-որ աղմկոտ առիթներն են։ Միայն եթե, օրինակ, վերջերս հենց իրեն էին ծնունդ հրավիրել, ես էլ գնացել էի այսպես կողքից, մանկական ծնունդ էր, բալիկներին կանչել էին, ես էլ որպես մամա, այսպես ասած, ուղեկցող էի գնացել։ Այս ամենին Մարիամ Ադամյանը հավելեց. Երևի թե իրոք մտովի ինձ շատ էի պատրաստել, որ ես մամա եմ դառնալու, ֆիզիկապես լինում է տրամադրության անկում ծնունդից հետո երեխայի, բայց ես այնքան էի ուզում այդ ֆիզիկապեսը չհաղթի իմ հոգեկան վիճակը, որովհետև մտքով ես շատ էի ուզում վայելել ամեն վայրկյանը։ Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային նորածինների թեման, որոնք ծնվեցին 2023-ին, եւ այս անգամ կուզեմ հիշատակել ունիվեր հայտնի ռուսասերիալի աստղ Մարիա Կաժևնիկովայի անունը։ Եւ այսպես, այս տարի սեպտեմբերի 25-ին Ռիա լրատվությունը հայտարարեց, որ հայտնի դերասանուհի եւ հասարակական գործիչ Մարիա Կաժևնիկովան 4-րդ անգամ դարձավ մայր։ 4-րդ անգամ մայր, բարի գալուստ, իմ սեր ու երախտագիտություն։ Ահա այս գրառումով եւ շատ հուզիչ լուսանկարներով Մարիա Կոժևնիկովան Նիկովան հայտարարեց իր Instagram-յան հետևորդներին, որ կրկին մայրացել է։ Գրառումը մի քանի ժամվա ընթացքում հավաքեց ավելի քան 30,000 լայք եւ հարյուրավոր շնորհավորանքի մեկնաբանություններ։ Ճիշտ է, Մարիա Կաժևնիկովան դեռևս չի հայտարարել երեխայի սեռի մասին եւ անվան մասին, սակայն լուսանկարների մեջ ցայտուն երևում է փոքրիկի ձեռքին կապույտ ժապավեն, ինչից կարելի է ենթադրել, որ ծնվել է տղա։ Իդեպ Մարիա Կոժևնիկովան շուրջ 10 տարի երջանիկ ամուսնական, քաղաքացիական ամուսնական կյանքով ապրում է բիզնեսմեն Եվգենի Վասիլևի հետ, եւ նրանք արդեն իսկ ունեն 3 զավակ՝ Իվանը, Մաքսիմը եւ Վասիլիա։ Դες քեզ շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Դավիթ Գարուկյան, հայտնի դիզայներ Մուշեղ Գարուկյանի ընտանիքի 3-րդ շատ սպասված որդին, ծնվել է 2023 թվականի հուլիսի 16-ին, քաշը 3 կիլոգրամ 300 գրամ, հասակը 51 սանտիմետր։ Երբ հանդիպում էինք Աննայի հետ, դրամ ստացած չենք, այդ 2002 թիվներ, մենք երկու երեխա ենք եղել մեր ընտանիքում, ես ու քույրս, իրանք 3 են եղել, ու ինքը միշտ ասում էր,
Ես պետք է 3 երեխա ունենամ, ես էլ ասեցի, հա, անջան, խնդիր չկա։ Եվան, որ ծնվեց, դեռ այդ 3 երեխայի ծրագրերը կային, հետո ծնվեց Միքայելը, 3.5 տարի հետո, ու Միքայելից հետո հոդս ծնդեցին այդ բոլոր իդեաները երրորդ երեխայի մասին, որտեղ Միքայելը ուղղակի մեզ սարքեց սատանա զոմբիներ։ Փակեր իմ համար էս հարցը արդեն, բայց հանկարծակի նենց ստացվեց, որ իմացանք, որ սպասում ենք բալիկ ու որոշեցինք, որ պետք է ունենանք։ Իհարկե երեխեքը մեծ էին արդեն, աղջիկը 17 տարեկան է Եվան, Միքայելը 13։ Ոնց որ ես երբեք չեմ դադարել մտածել, որ երրորդը կունենանք, ինչքան էլ ժամանակը արդեն շատ էր անցել։ Ձմեռ նոր տարուց առաջ ֆոտոսեսիա ենք կազմակերպել եւ ֆոտոգրաֆին Զարանյա ասել էի, որ սենց անակնկալ ունենք երեխաների համար, խնդրում եմ այդ պահը ֆիքսել վիդեոյով եւ պատրաստել էի սենց փոքր հողաթափեր, տվեցինք իրանց, բացեցին, չհասկացան սկզբից։ Հետո աղջիկը հասկացավ, տղաս սենց զարմացած նայում էր մեզ եւ հետո հուզվեց։ Ես հրաշքը, բնականաբար իմ տեսքը 13 տարի առաջ ու հիմա մի քիչ տարբեր են, ու շատ դեպքերում, որ մեկ-մեկ երեխայի հետ գալում եմ, շատերը ասում են թորը, դա ասում չէ ինչ թոր։ Առաջի հանդիպումը Դավիթի հետ ես բարձրացա վերև, երբ որ արդեն Աննան ու Դավիթը պալատում էին, մտա ներս ու տեսա ու չգիտեմ, այս տարիքում լրիվ ուրիշ ձևով ընկալեցի։ Երեխեքը եկան հիվանդանոց, տեսան փոքրիկին, շատ էին զարմացած, ծիծաղում էին, ուրախանում էին, գրկում էին, խանդ ընդհանրապես չկար։ Նա բարոդ Եվանդաժ ասում է, մեզ մի փոքր մեծանա, տանեմ ընկերներիս մոտ, անենք մանտանք, ընկերները բոլորը գիտեն, ամեն օր վիդեո չաթեր անում ընկերների հետ, որ ցույց տա ոնց է Դավիթը մեծանում։ All the bad things disappear. Yeah, you're making me feel like maybe I am somebody. Աննայի ավակ ընկերներից մեկ ասեց, «Էս այնքան լավ լուր է, որ ձեզ մի հատ էլ հետ կբերի այդ ջահելության տարիները, մի հատ էլ վերապրելու»։ Ու ես էս մտածեցի, որ հա, էլի իսկապես։ Իհարկե ամեն ինչը մոռացվել էր, նորից զրոյից սկսեցինք հիշել, վերհիշել, սովորել, շատ խորհուրդներ հարցնել արդեն ջահել մամաներից, որովհետև արդեն մոռացվել է շատ բան։ Իմ համար այն ժամանակվա զգացողությունները ու հիմիկվանը համարյա նույնն են, ուղղակի այդտեղ տարբերությունը այն է, որ այն ժամանակ մենակ ես ու Աննան էինք խնամողի դերում, հիմա ունենք եւս երկու մեծահասակ խնամող։ Ամեն մեկը ունի իր ապարտականությունները, տղաս օգնում է լողացնել, աղջիկը զբաղացնում է, միչեւ ես ինչ որ գործ եմ անում, մանենք տալիս ամեն երեկո։ Այդա գծանա Աշկերտ գնում է։ Խոսանք։ Հա։ Հա։ Որս քսի արդեն շփվել հետդ, բանական մարդուպես արդեն ավելի երևի հաճելի ու դարքեր կլինի։ Առաջի ծնված օրվանից քնելա մեծիպես, միջև հիմա էլ քնուման մեծիպես, հույսով եմ տենց էլ կշարունակվի։ Շատ հանգիստ է, շատ ժպտեր է սա, խելացի, արդեն շատ բաներ հասկանում է։ Սկզբում ինձ թվում է շատ լուրջ մարդա ինքը, ցանցած էր, հետո հիմա որ սկսեց շփվել, սկսեց ջպտալ, սկսեց ռեակցիաներ տալ քո ինչ-որ գործողություններին, հասկացում ես, որ ինքն էլ է իսկական մարդամոտ Գարուկյան, Գարուկյաններից այնպես մարդ չկա, որը մարդամոտ չի։ Գիթառա նվագում Միքայելը, մեծ հաճույքով լսում է, ժպտում է։ Շատ հանգիստ քնում ես TV-ի ցանկացած երաշխիքի տակ իմիջալոց խորհուրդն բոլոր նորաթուղ ծնողներին։ Ստիվի միացրեք երեխեքին, չկա տենց երեխա, որ Ստիվի չի սիրում։ Ոնց որ հասկանան, Ստիվի Վանդրի երաշխիքը հասկանան էս երեխեքը, այդ որ հələ ոչինչ չեն հասկանում, բայց բանից պարզվում է իրանք ավելի լավ են հասկանում, քան մենք։ Կարծում եմ, որ ինքը եկելա լրացնի այն մեր գործված տղաներից մեկին գոնե։ Գոնե այս տարիքում ես մի հայ նորից վերադարձի ու կոչ եմ անում բոլորին շատ երեխաներ ունենալ։ Всё, Бородька, видишь? Мэс, ми барцаци. Куда училась я, батька? Вот она. Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային նորածինների թեման, որոնք ծնվեցին 2023-ին եւ այս անգամ կուզեմ հիշատակել հայտնի ռուսական եւ բելոռուսական երգչուհի Այովայի անունը։ Այս տարի լույս աշխարհ եկավ իր որդին, առաջնեկը, որի անունը կնքեցին Լև։
Ու հետաքրքրական է, որ այս փաստը դրական ձևով անդրադարձավ Այովայի արտաքինի վրա, բանայն է, որ ծննդաբերելուց ուղիղ 4 ամիս անց ինքը իր Instagram-յան էջում տեղադրեց նոր ֆոտոշարքից լուսանկարներ, որտեղ ինքը մարմինը ընդգծող զգեստով փայլում է իր շլացուցիչ ու շատ կանացի կազմվածքով։ Իդեպ 36-ամյա երգչուհու ու ամուսինը իր երաժշտական խմբի գիթարահար Լեոնիդ Տերեշչենկոն է, որի հետ իրենք ամուսնացել են դեռ 12 թվականին, 16 թվականին կիսակադրվեցին եկեղեցիում, իսկ արդեն 23-ին լույս աշխարհ եկավ իրենց շատ սպասված առաջնեկը։ Տեսքես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Լիլիա Բաբայան, Պապայի մամայի առաջնեկ հրաշք Լուսիկը ծնվել է 2023 թվականի օգոստոսի 18-ին։ Քաշը 3 կիլոգրամ, հասակը 50 սանտիմետր։ Մինչև իրիկունվա 11-ը ես ժամ եմ պլանավորում, ում հետ պիտի հանդիպեմ, ինչ պիտի անեմ, ու ցերեկը Անուշիկն ա զանգում, ու բա գիտես, մենք երեխա ենք ունենալու, չեմ էլ հիշում որտեղով էի մեքենան քշում, այն ինչով որ պլանավորել էի մինչև 11-ը, այդ մի 100-ական վարկյանում մոռացա։ Ինձ ապրումները հավանաբար ինքը պատմած կլինի արդեն ինչ հասկացել։ Իմը նկարագրելու չի, ավելի շատ բաց գալու է։ Ու ես հասկացա, որ կյանքում ստացա իմ ամենա լավ, ամենակարևոր դերը, ամենալավ պաշտոնը ու ամենալավ կոչումը։ Քան որ առաջին բալիկն է, ամեն ինչ ինչ-որ շատ հետաքրքիր է, շատ սպասված է, նաև անսպասելի է։ Մեր տանը 5 երեխա կա, եղբորս երեխաներն են ու բոլորին ամեն ինչով թե օգնել, թե մեծացնել, համ կարողացել եմ ամեն ինչ սովորել, տեսնելով, համ էլ ինքս եմ արել։ Ты слабо затянул. А если ее положить, чтобы затянуть? Попробуй. Да нет, не внутрь, там грязно. Нет. Ես էլ անձամբ փորակույր եմ, բայց հենց քո երեխան լինում է դրի ուրիշը։ Պատասխանատվությունը այլ է, զգացմունքները այլ են։ Էի, տանում ես բժշկի, ասում են, որ օրնա ծնվելու, այսօրից այսօրը, բայց ես գիտեի, որ օրնա ծնվելու։ Կինս գիտեր 17-ին է ծնվելու օգոստոսի, ես գիտեի, որ հաստատ ծնվել է օգոստոսի 18-ին։ 17-ին առավոտյան նկարահանման էի, արթնացա, պատրաստվեցի, որ գնամ նկարահանման, կինս ասեց՝ «Սպասի, այսօր ծնվելու է»։ 17-ին տարա հիվանդանոց, ասացին, որ մինչև կեսօր արդեն երեխան կծնվի։ Ես էլ երեկոյան աշխատանք էի, հարսանիք պետք է վարեի, ես էլ ուզում էի, որ մինչև իրանց ասած ժամը ծնվի, որ ես հանգից գնամ աշխատանքի, երեխու ծնունդը տեսնեմ, ամեն ինչ։ Ձգեց երեխան, չծնվեց, արդեն իմ գնալու ժամանակն էր, սիփած գնացի։ Համ հարսանիքն եմ վարում, համ ամեն վարկյան հեռախոսը ձեռքս սպասում եմ այդ լուրին, որ զանգեն ասեն, երեխը ծնվել է։ Այդ օր անցավ, ես աշխատանքը վերջացրեցի, աշխատանքից մի անգամից իջա հիվանդանոց, երեխան փաստորեն սպասեց այնքան, որ փոխվի ամսի 18 նոր ծնվի։ Կյանքի ամենագեղեցիկ օրերից մեկն է, որովհետև կյանքում հայտնվում է մեկը, ում դու երբեք չես պատկերացրել, չես տեսել, չես իմացել ինքը ինչպիսին է, ու հանկարծ ինքը հայտնվում է ու փոխում է հենց այդ օրվանից կյանքդ ամբողջությամբ։ Երևի թե մինչև այդ ինչքան էլ քեզ թվում է դու պատրաստ չես դրան, այդ պահից զգում ես արդեն, որ դու մամա ես։ Ինձ է շատ նման եղել, ոնց ես եմ ծնվել երկար մազերով, նույն ինքը երկար մազերով է ծնվել։ Սիրուն համով բալիկ, զարմանալին գիտեք, որն էլ միշտ մտածում է այդ երեխան։ Այն ծնված օրվանից միշտ այսպես ինչ-որ դիրքերով միշտ մտածում է։ Չգիտեմ ինչա մտածում, սպասում եմ մեծանա արցունը։ Իրա բնավորություններով, իրա սովորություններով իսկական պապան է, մաման է։ Ի ոնց որ երեխան 50-50 կիսած լինեն։ Շատ է սիրում Լուիսը, ոթին չի սիրում մնալ։ Սիրում է, երբ իր կողքին մարդիկ շատ են լինում, մենակ քնել էլ չի սիրում, պետք է ինչ-որ ձայն լինի իր կողքը, մարդիկ պետք է շատ լինեն, որ ինքը իրեն ավելի հանգիստ ու ապահով զգա։ Սիրում է, երբ իրեն գրկում են, սիրում է ժպտալ, առավելապես իմ և Ռոմանի հետ։ Ռոմանի հետ իրանց կապն է շատ հետաքրքիր։ Շատ հանգիստ երեխա է, լացել երևի 3-4 անգամ է լացել, մի անգամ պատվաստելուց, մի անգամ չգիտեմ ուղղակի լացեց մի վարկյանով, այն որ
Մեկ-մեկ էլ կարոտում ենք լացին։ Հետ շնիկ ունենք, այդ շնիկի հետ է շատ սիրում խաղալ։ Մեր հետ է ձև չի խնդում, ոնց որ այդ շնիկի հետ։ Հենց Արտանում աչքերը բացումը հանգիստ պարտածա։ Հենց գալիս ես մոտիկ, մի հատ բարի լույս, ինքը իր ժպիտով, մի հատ բարի լույս ասում, մինչև սովորացնենք շուտ խոսալը, բայց արդեն շփվում է։ Շատերը թերևս կփաստեն, որ մարդու կյանքի որակի վատացման վրա առաջին հերթին ազդում են հենաշարժողական բնույթի տարբեր տեսակի խնդիրներ, որովհետև դրանք սահմանափակում են մարդու շարժունակությունը, իսկ որոշ գործողությունները առհասարակ դարձնում են անհնար։ Պատճառը թերևս հոդերի, կապանների և ջլերի հետ կապված խնդիրներն են։ Ցավոք մեզանում դեռևս զարգացած չէ կուլտուրան նման նախանշաններ, նման խնդիրներ առաջանալու դեպքում դիմել համապատասխան մասնագետի։ Դե սովորաբար մարդիկ մտածում են հոդ է, այսօր ցավում է, վաղը կանցնի, և խնդիրը հասցնում իր գագաթնակետին, այնպես որ շարժվել այլևս դառնում է անհնար։ Էլ չեմ խոսում այլ ախտանիշների մասին, որոնք մարդիկ անգամ չեն էլ պատկերացնում, որ վկայում են որոշակի ներքին օրգանների խնդիրների մասին, և չհետևելով ու լուրջ ընդունելով այս ամենը բերում հասցնում են բավականին անդառնալի և շատ լուրջ խնդիրների։ Հենց այս թեմայի շուրջ օրեր առաջ ես զրուցում էի Հայաստանի Հանրապետության top 5-ի մեջ մտնող հոդաբան սոնոգրաֆիստ, ռևմատոլոգ, Արևմեծ բժշկական կենտրոնի բուժական գծով տնօրեն Անահիտ Հունանյանի հետ։ Եվ այսօր ես որոշեցի այդ հրաշք անձնավորության հետ ծանոթացնել ձեր սիրելի ռուսադիտողներ, և հենց նրա միջոցով փորձենք հասկանալ, թե որքանով կարևոր է ճիշտ ժամանակին դիմել բժշկին, երբ ունեք խնդիրներ հոդերի, կապանների և ջրերի հետ։ Սակայն ամենին անդրադառնանք հերթով։ Հայկական իրականության մեջ հայտնվեցինք շուրջ 3 տարի առաջ որպես տարեցների և ծերերի խնամքի կենտրոն ստացիոնար, և աշխատելով տարեց տատիկ-պապիկների հետ անընդհատ պետք է լինում հրավիրել այլ բժիշկների, որ հսկեն, խնդիրը հասկանան, որտեղից է գալիս։ Որոշեցինք բացենք նաև խնամքի կենտրոնի համանուն Արևմեծ բժշկական կենտրոնը, որը նաև սպասարկում է ազգաբնակությանը։ Որոշեցի հավաքել թիմ Հայաստանի լավագույն մասնագետներից, թիմի ղեկավարը ընտրվեց Անահիտ Սուրենի Հունանյանը, COVID-ի ժամանակ ստացել է ոսկե մեդալ նախ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից, ճանաչվել է տարվա լավագույն բժշկուհի, մասնակցել է միջազգային տարբեր կոնֆերանսների Հայաստանում, այդ թվում նաև արտերկրում, նաև Հայաստանի Հանրապետության հոդաբան սոնոգրաֆիստների լավագույն 5-ակում է։ Ծեցի ռադիոլոգիայի մասնագիտությունը, ավարտելուց հետո հայտնվեցի այնպիսի կլինիկայում, որտեղ որ պետք էր զբաղվել հենց հոդերի սոնոգրաֆիայով, իսկ քանի որ Հայաստանում մասնագետները շատ քիչ էին, կարիք եղավ արտասահմանում վերապատրաստվելու։ Մի քանի տարի աշխատելուց հետո հասկացա, որ միայն սոնոգրաֆիան բավարար չէ, որ լիարժեք ճշգրիտ ախտորոշում կատարել, և որոշեցի ընտրել երկրորդ մասնագիտությունը՝ ռևմատոլոգիան, որպիսի եթե ոչ լավագույնը, ապա լավագույններից գոնե մեկը լինեմ Հայաստանում։ Ստացվում է այնպես, որ համատեղ ում երկու մասնագիտություն։ COVID-ի առաջին օրվանից աշխատել եմ COVID վերապրոֆիլավորված կենտրոնում, եղել եմ Հայաստանում առաջին թոքերի սոնոգրաֆիստը, պատերազմի ժամանակ առաջին օրվանից մինչև վերջին օրը եղել եմ պատերազմի, դա էլ շատ մեծ փորձ տվեց, և միգուցե հենց դա էր պատճառը, որպեսզի նկատեին ինձ այդ ոլորտում և հրավիրեին աշխատանքի, և այսօր այստեղ եմ ես։ Մենք էստեղ ունենք ամբողջ թերապևտիկ ծառայությունը, որտեղ կարող են խորհրդատվություն ստանալ էնդոկրինոլոգի, թերապևտի, ռևմատոլոգի, նյարդաբանի, սրտաբանի, վերականգնողական մասնագետի, ուրոլոգի, անոթային վիրաբույժի, ընդհանուր վիրաբույժի մոտ, ինչպես նաև ախտորոշիչ ամբողջ ծավալը սոնոգրաֆիայի հետ կապված։ Առանձնակի ուշադրություն պետք է դարձնենք հենց հոդերի սոնոգրաֆիային, պերիֆերիկ նյարդերի սոնոգրաֆիային և անոթների դուպլեքս հետազոտությանը, ինչպես նաև լաբորատոր ամբողջ ծառայությունը։ Խոսենք հոդերի սոնոգրաֆիայի առավելությունների մասին։ Թերևս առավելություններից առաջինը կարող ենք նշել, որ ախտորոշումը իրականացվում է ռեալ ռեժիմի պայմաններում,
որը թույլ է տալիս հետազոտել հոդը շարժման ժամանակ։ Ռևմատոլոգիան բժշկագիտության մի մեծ ճյուղ է, ընդ որում երիտասարդ, որում զբաղվում ենք տարբեր տեսակի ծանր աուտոիմուն, աուտոբորբոքային հիվանդություններով, այսինքն օրգանիզմում արտադրվում են հակամարմիններ, որոնք որ առանց հասկանալու ոչնչացնում են սեփական հյուսվածքները։ Դա մի առանձին ճյուղ է ռևմատոլոգիայում, բայց կան նաև տարիքային դեգեներատիվ փոփոխություններ, օրինակ պոստմենոպաուզալ կանանց մոտ հատկապես ավելի շատ է դրսևորվում եւ հիմնականում հոդային համախտանիշով էի հայտ գալիս, հոդերի շրջանում ցավեր, այտուցվածություն, կարմրացություն, աստիճաններ բարձրանալ, իջնելը դժվարացած է լինում, կամ կարկամվածություն, այսինքն մարդը արթնանում է բռնված, կես ժամ, մեկ ժամ հետո այդ կարկամվածությունը անցնում է։ Դրանք բոլորը վկայում են հոդային հիվանդությունների մասին։ Որպեսզի ճիշտ ժամանակին կարողանանք հասկանանք այս կամ այն հիվանդությունը վտանգավոր է, վտանգավոր չէ, տարիքային փոփոխություններ են կամ միգուցե տվյալ օրգանիզմը նախատրամադրվածություն ունի, օրինակ տարբեր եղանակային պայմաններին տարբեր կերպ դրսևորվելով, նախ եւ առաջ պետք է կատարենք որոշակի լաբորատոր հետազոտություններ, ինչպես նաեւ գործիքային հետազոտությունների սոնոգրաֆիկ հետազոտություն, ռենտգեն հետազոտություն եւ ի վերջո կայացնել ճշգրիտ ախտորոշում մարդկանց ճիշտ օգնելու համար։ Ռևմատիկ տարբեր հիվանդությունների դրսևորման համար նախ եւ առաջ պատճառներ են պետք։ Ժառանգական նախատրամադրվածությունը շատ կարեւոր է, ինչպես նաեւ տարբեր վիրուսների եւ բակտերիաների պատճառով առաջացած կամ դրսևորված հիվանդությունները։ Կուզենայի խոսել նաեւ անբարենպաստ արտաքին միջավայրի գործոնների ազդեցության մասին, օրինակ երբեմն լինում է դեմքի հատվածում կարմրացություն, շատ ժամանակ ասում ենք միգուցե արևից ալերգիա է, բայց իրականում լինում է օրինակ համակարգային կարմիր գայլախտի առաջին դրսևորումների մեկը, կամ ցուրտ պայմաններում ձերքերը սառելը, կապտելը, սպիտակելը, երբեմն ասում ենք երևի սրտից է, բայց իրականում դա օրինակ սկլերոդերմիայի դրսևորման ձևերից մեկն է, ինչպես նաև շատ կարևոր է սերը, օրինակ կանայք շատ ավելի հակված են այս հիվանդություններով հիվանդանալու, բայց ունենք հիվանդություններ, որոնք որ տղամարդկանց մոտ են ավելի հաճախ հանդիպում, օրինակ պոդագրան կամ բեղչետի հիվանդությունը, շատ տարածված է մեր նման երկրներում երևանյան հիվանդությունը։ Պոդագրիկ արտրիտի դրսևորումներից ամենահաճախ հանդիպողը ոտքի առաջին մատի կամ բութ մատի անտանելի ցավերն են, այտուցվածությունն ու կարմրացությունն է։ Փառք Աստծո, այսօր բազմաթիվ դեղորայք գոյություն ունեն, որի միջոցով մենք կարող ենք հենց այն էտապում, որ էտապում հայտնաբերել ենք հիվանդությունը, դադարեցնենք, այսինքն չթողնել մնացած բոլոր օրգան համակարգերը, որոնք որ ախտահարվում են եւ ի վերջո բերում են ծանր հաշմանդամության, կանգնեցնել հենց այն էտապում, որ էտապում որ գտել են։ Շատ կարեւոր է օրինակ ոսկրի խտության հետ կապված բոլոր հետազոտությունները, լսած կլինեք, որ տատիկը կոտրեց կոնքազդրային հոդը, պարկեց անկողին եւ այլևս չվեր կացավ, կամ ժամանակի ընթացքում օրգանիզմը ծերանում է, բայց ինչու չհայտնաբերել ճիշտ ժամանակին, չկանխարգելել, որպեսզի հաշմանդամություն չառաջանա։ Ինչ վերաբերվում է աուտոիմուն, աուտոբորբոքային հիվանդություններին, որոնք որ հետագայում կարող են շատ ավելի մեծ բարդություններ ունենալ ներքին օրգանների ախտահարման հետ կապված, եթե հայտնաբերում ենք ճիշտ ժամանակին, դեղորայքը օգտագործում ենք, ապա հետագա բարդություններից խուսափում ենք, եւ ես շատ եմ սիրում ասել, որ բնության դեմ երբեք մենք չենք կարող գնալ, բայց մենք կարող ենք գնալ բնությանը զուգահեռ։ Մեզ համար նաեւ կարևոր է այն հանգամանքը, որ բժշկուհին, ում վստահվեց բուժ մասը, հաջողությամբ համատեղում է երկու մասնագիտություն՝ ռադիոլոգիա եւ ռևմատոլոգիա։ Դա նշանակում է, որ հիմնելով մեր կլինիկա, մեր մասնագետին շահառուն շահում է եւ ժամանակ, եւ ինչու՞ չէ նաեւ գումար, քանի որ մեր մասնագետի մոտ նա անցնում է եւ հետազոտությունը, եւ ախտորոշումը, եւ բուժումը միասին։
Եկել է պահը, ով է նախորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի լուսանկարն են ներկայացնում իրենց ուշադրությանը։ Ի դեպ, նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորությունը մասնակցել մեր այս խորագրին ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաազգային շքեր։ Մեզ կամենայդ արկիրները ես կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ով է նախորագրի հերոսը։ Մասկակինո հետ հերոսուհին էլի։ Տեխնիկայի հետ կապ ուներ անում։ Կամերոն Դիաս։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավելեմ իմ շնորհավորանքի խոսքերը։ Ամենից ամենայն ամբողջ ստեղծագործական թիմի անունից ուզում եմ շնորհավորել այն հայկական ընտանիքները, որտեղ այս տարի հնչեց նորածին մանկան ճիճը։ Թող որ ձեր փոքրիկները մեծանան անամպ ու խաղաղ երկնքի տակ, ունենան առողջ ու երջանիկ մանկություն։ Թող հայազգը բազմանա և թող որ համալրվեն այն որակով իսկական արժանապատիվ հայերի քանակությունը, որոնք բարձր են պահում մեր հայ ազգի անունը ամբողջ աշխարհում։ Տեսք ինձ մնում եմ այն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անունցներին, բացահայտում անվանակարգը, շքերթը և իհարկե ստատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Տեսք մենք կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։